Հաշվի չառնելով, թե ինչքան է մեր տնտեսությունը կախված այդ երկրի հետ, ԵԱՏՄ-ի ընդհանրապես համակարգի հետ։ Հիմա մենք ինչ ենք ուզում, ոնց ենք ուզում ապրել ընդհանրապես, չունենալ բարեկամ, չունենալ դաշնակից, լինել մենակ այստեղ, ամբողջ հույսը կապել Ալիևի կամքի հետ, Ալիևի կմաճույքի հետ, սա ենք մենք ուզում։ Նայեք, երբ մենք մեղադրում ենք իրենց, որ պատերազմ եք հրահրել և ավելի քան 5000 զոհ ենք տվել, ինչ են մեզ ասում, խի եք թիվ ավելացնում, 5000 չի քիչ է, հատկապես մի պաշտոնյա կա, Հայաստանի ամենից թքամ պաշտոնյան, թքող պաշտոնյան, չգիտեմ ճիշտ բառը ոնց է այստեղ կարելի կիրառել, մարդկանց երեսի թքող։ Հիմա հարցադրումը հետևյալն է, իմ կողմից, դուք դրա այդ երիտասարդներին, որ զորակոչել եք, զինկոմիսարիատներով ցուցակներ ունեցել եք, թե ոչ, մարդիկ անուն ազգանուն ունեցել են, թե ոչ, որ բերել եք այս բորնի պունկտերում մեքենաները նստացրել ու արգել պատերազմ, այդ մարդիկ անուն ազգանուն ունեցել են, դագաղները, որ հետ են եկել, սառնարարոց մեքենաներով, համարներով են եկել, համարներով, հիմա ասում ենք, հրապարակեք, հարգեք այդ մարդկանց հերոսությունը, մեր հերոսներին հարգեք, տպագրեք, մի հուշամատյան սարքեք, թո բոլորը իմանան, թե ինչ է, եթե մենք սխալվում ենք քանակի մեջ, ներողություն կխնդրենք, հարցը դրա մեջ չի, ժողովուրդ, որը չի հարգում իր հերոսներին, չի պատվում իր հերոսներին, հերոսներ երբեք չի ունենում, սա պարզ ճշմարտություն է։ Ունենք մի իշխանություն, որը մեզ կռվցնում է մեր անցյալի հետ, մեր պատմության հետ, փորձում է ջնջել ամեն ինչ, պայքարում է մեր ինքնության դեմ, դուք ամեն օր Արարատ սառն եք տեսնում, չեմ զարմանա, որ արգել են, տուգանեն, մի մեծ պատ, եթե հնարավորություններ կկառուցեին, որ Արարատը հանկարծ չտեսնեք, սա էլ եք մեզանից վերցնում, հիմա ինչ պիտի անենք մենք սրանց հետ, հիմա դուք ասեք, ինչ պետք է անեք, չամփուտ ունենք, չէ, հեռացնենք, հիմա ժողովուրդ ջան, հեռացնելու մեխանիզմը պարզ է, գալիս է հունիսի 7-ը, դուք գիտեք ինչ եք անելու հունիսի 7-ին, ոչ միայն դուք մենակ, ձեր հարևանների հետ պետք է խոսանք, ձեր ընկերների, բարեկամների, շրջապատի հետ, բոլորին պետք է մոբիլիզացնել, որովհետև այսօր մենք ունենք թշնամի ներսում և այդ թշնամի ներսից բացում է Հայաստանի դարպասները Ադրբեջանի համար, նա իսկապես ուզում է սարքել Հայաստանից արևմտյան Ադրբեջան, սա է նպատակը, այլ բացատրություն, թե ինչ է անում այսօր այս իշխանությունը, ես չունեմ տրամաբանական որևէ շղթայի մեջ, որևէ տրամաբանական սխեմայի մեջ, սա չի տեղավորվում, ժողովուրդ ջան, ուրեմն, բոլորս միասին, հունիսի 7-ին, համար 17-ին, համաձայն եք, ուրեմն միասին կարող ենք, միասին կարող ենք, շնորհակալություն ձեզ, ձեր ցավը տանեմ, շնորհակալություն, հիմա մենք ստեղ ենք, չէ, մի քիչ էլ շփվենք, միգուցե ինչ-որ հարցեր կա, գաղափարներ կա, մտքեր փոխանակենք, հասկանանք, թե էլ ինչ պետք է անենք, էլ ինչ պետք է ասենք, որ մեր ժողովրդին կարողանանք համոզել։
Впечатления самые положительные. Ну, во-первых, это возможность общаться с людьми, узнать вот реальные настроения людей. Конкурентная довольно среда сейчас, предвыборная, я имею в виду. Программы достаточно схожие, проблемы схожие, и поляризация видна очень большая. Два маленьких вопроса. Вас называют сейчас по рейтингу третьей партией. Вы согласны с такой оценкой и может ли эта ситуация измениться Да нет, только началась предвыборная кампания, и мы будем бороться за свои позиции, несомненно. Так что социология сейчас несколько проблематична в Армении. Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։